Կառավարությունը նախորդին որոշում է ընդունել, իսկ 3 արդեն ԱԺ-ը ներկայացրել։ Ռազմական դրության ժամանակահատվածում հարկային արտոնություններ սահմանելու մասին օրենքի նախագիծ, որով նախատեսվում է ռազմական դրության ժամանակ հարկ վճարողների կողմից Եվրասիական տնտեսական միության անդամ պետություններից ապրանքների ներմուծման ազատ ավելացված արժեքի հարկից, ակցիզային հարկից կամ բնապահպանական հարկից, եթե այդ ապրանքները անհատույց մատակարարվում են պաշտպանության, արտակարգ իրավիճակների և առողջապահության նախարարություններին։ Նախագիծն ուղղված է ռազմական դրության ժամանակահատվածում պետության անհատույց ապրանքները մատակարարող անձանց համար առկա խոչընդոտների վերացմանը։ Ավելին, այն ուժի մեջ է մտնում պաշտոնական հրապարակումը հաջորդող օրվանից և տարածվում է 2020 թվականի սեպտեմբերի 27-ից հետո ծագած հարաբերությունների վրա։